Քոչարյանի նախագահության տարիներին, երբ վերադառնում էինք արտասահմանից, ամեն անգամ զվարթնոց օդանավակայանի մաքսավորները տալիս էին միակ հարցը. Հոմեկից ավել հեռախոս չունեք ձեր մոտ, ու նայում էին դեմքիդ, կասկածամիտ, զննող, ագրեսիվ հայացքով, ամբողջ պետական ապարատը մենաշնորհային պայմաններ էր ապահովում պահանջի որդու հեռախոսային բիզնեսի համար. Հայաստանում գաղջ ու հեղձուճի մթնոլորտ էր, սրտխառնոց առաջացնող։ Դա հատկապես զգացվում էր ազատ մարդասեր Եվրոպայից վերադառնալուց հետո։ Հեղափոխությունից հետո մեկ անգամ եմ եղել դրսում։ Վերադառնալիս օդանավակայանում Եվրոպայի ու Հայաստանի տարբերությունը մարդկանց նկատմամբ ուշադրության ու հոգատարության իմաստով գրեթե չկար։ Դարձյալ շնորհակալություն հեղափոխությանը։ Գրառումը կատարել էր Արամ Առաքելյանը իր Facebook-յան էջում։ Հայաստանի կառավարությունը 2019-ին եւ երբեք չի համաձայնվել տվյալ փաթեթը ընդունել որպես բանակցությունների հիմք։ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները 2018-ից հետո քննարկել են Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգությունը հաղթահարելու հնարավորությունները։ Տվյալ համատեքստում պետք է նշել, որ Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ արտահայտությունը եւ ընդհանրապես միջանկյալ կարգավիճակ հասկացությունը 2016 թվականի աշնանդրությամբ կորցրել էր իր երբեմնի նշանակությունը, որովհետեւ այն թե ինչ է դա նշանակում, պիտի այլևս ոչ էլ ՄԱԿ-ի ախը։ Կարգավիճակի հարցը ՀՀԿ ՄԽ համանախագահությունից ՄԱԿ տեղափոխել Ադրբեջանի վաղեմի ցանկություններ։ Բանակցային ժառանգության մասին խոսելիս Սերժ Սարգսյանը պատմում է. Հարցը այսպես պետք է կարգավորվեր, այնպես պետք է կարգավորվեր։ Էս շատ լավ թող կարգավորվեր։ Ինչու կառուցողական բանակցող Սերժ Սարգսյանը 10 տարվա մեջ հարցի կարգավորման չի հասել։ Եթե 2016-ի թղթերն ընդունելի էին, ինչու չի ստորագրել։ Նա ասում է, որ 2018 թվականին այս ամբյոնից իր հնչեցված մտքերը, որ մեջ բերված են սույն տեքստի 8-րդ կետում, կոնտեքստից կտրվել 2018 թվականի ապրեդիտազյոթի հայտարարությունները ազատ շրջանառվում են համացանցում, ամբողջական հարցու պատասխանները առկա են, որևէ բան կոնտեքստից կտրված չէ։ Կոնտեքստից կտրված չէ նաև 2016 թվականի աշտան հարցազրույցը, որը կրկին մեջբերված է 8-րդ կետում։ Ուզում են տպավորություն ստեղծել, թե Սերժ Սարգսյանը պատրաստվում էր կարգավորման փաստաթուղթ ստորագրել 2018 թվականին վարչապետ դառնալուց հետո։ 2017 թվականի հուլիսի 16-ին էլ Արմենիա հերոստանգիությունը տված հարցազրույցում նա ասել է. Ապրեդիան պատերազմը ցույց տվեց, որ Ադրբեջանը հրաժարվում է խնդրի լուծման մադրիդյան տարբերակից, և դա հասկանալի դարավ բոլորին։ Ադրբեջանի դիրքորոշումները պարզ։ Նա ասում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը Ադրբեջանի ներքին գործ, այսինքն ԼՂ-ն Ադրբեջանի բաղկացուցիչ մասն է, և այդպեսին պետք է շարունակի մնալ։ Այսինքն սա էր պատրաստվում ստորագրել 2018 թվականի ՀՀ վարչապետ դառնալուց հետո, թե պատրաստվում էր բավարարել Ադրբեջանի անընդունելի ակնկալիքները։ 2022 թվականի հունվարի 31-ի հարցազրույցում Սերժ Սարգսյանը զարմանում է, իսկ ով է ասել, որ Հայաստանի և Ադրբեջանի կարծիքները կարգավորման հարցում կամ մադրիդյան սկզբունքների մեկնաբանության հարցում պետք է համընկնեին։ Կներեք, բայց տրամաբարությունն է ասում, որովհետև բանակցությունների նպատակը, եթե ուզում ես հարցը կարգավորել, մի այնպեսի թուղթ ստանալն է, որի տակ երկու կողմերը կհամաձայնվեն ստորագրել։ Այսինքն Սերժ Սարգսյանը ԼՂ հարցի կարգավորման մի փաստաթուղթեր պատրաստում ստորագրել, իր համարիևը ուրիշ, մինչև հրաժարականի օրը 2018 թվականի ապրիլի 23-ը Սերժ Սարգսյանը ոչ մի ազդակ չի տվել, թե ինքը պատրաստում է ԼՂ հարցի կարգավորման թուղթ ստորագրել։ Նրա բոլոր ազդակները եղել են ցուցումների փակուղային վիճակի մասին։ Տես վերաբերված 3 հրապարակումներին հայտարարությունները։ Բանակցային գործընթացում 1992-ից 2018 թվականներին իհայտ եկած անբարենպաստ փաստերի մասին խոսակցությունը Սերժ Սարգսյանը համարում է պրոադրբեջանական խոսակցություն։ Իսկ գործող իշխանության մեղքը ո՞րն է, որ այդ իրողությունները կան։ Թե կոնկրետ իրողությունները չնկատելն է ճիշտ մոտեցումը։ Հենց իրողությունները չնկատելու քաղաքականությունն է, որ դիսոնանս է ստեղծել հանրային ընկալումների, բանակցային գործընթացի և 30-ամյա զրկանքների միջև։ Այդ հանգամանքների հետ առերեսումը չի նշանակում հրաժարում Արցախի իրավունքներից, այլ հանգամանքների հետ առերեսումը նշանակում է խնդրի ճիշտ ախտորոշում և հետևաբար արդյունավետ տեղատոմսերի փնտրտուք։ Մի հարցում Սերժ Սարգսյանի ասացի հետ իհարկե համաձայն ենք։ ԼՂ հարցի քաղաքակարգավորման գործընթացը լիարժեք վերականգնելու հնարավորություններ կան, և քաղաքական մեծամասնության քաղաքականությունը հենց սա է։ Այս համատեքստում քաղաքական մեծամասնություն չի մերժվել, չի մերժվում և մերժվելու որևէ առաջարկի գաղափարի պլանի քննարկում։ Հայաստանի Հանրապետություն ԱԺ քաղաքացիական պայմանագրի խմբագրության պատգամավոր Վահագն Ալեքսանյան։ Ռուզանա Սատրյանը գրում է. «Մի զորեղ ձեռք է հարկավոր, որ հայրենիքի անունը հանուն ազդական շահի շոշափողած թիմանությունից ազատագրի երկիրը, թողնելով միայն հայրենիք պահող թիմը»։ Մարտին Ռոսյան գրում է. «Իրանը թույլ չի տա Պարսի ծով սև ծով նախագիծը Նախիջևանով անցնել»։ Իրանը վերջապես որոշում է իրականացնել Պարսի ծով սև ծով միջազգային տրանսպորտային միջազգի նախագծի վերաբերյալ։ Բանակցությունների 6-րդ փուլը տեղի կունենա 2022 թվականի ապրիլին կամ մայիսին Սոֆիայում։ Բուլղարիայում մասնակից երկրները Հայաստանը, Իրանը, Վրաստան, Բուլղարիա, Հունաստան
ստացան կստորագրեն ծրագրի մեկնարկը նշանավորող համաձայնագրեր։ Թեհրանը բացահայտ հայտարարեց, որ ուլտիմատոմ միջանցքը Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Բուլղարիա, Հունաստան պետք է հասցնի Սյունիքով, այլ ոչ թե Նախիջևանով, եթե անգամ այս հատվածով երկաթգից կառուցվի։ Սյունիքի մարզի Իրանի համար կարևորության մասին է վկայում նաև կապանում հյուպատոսության բացելու մտածությունը։ Երևանը Իրանի օրակարգից հանելու Բաքվին փորձերն առայժմ անհաջող են եղել։ Իրանը պահպանում է իր դիրքերը տարածաշրջանում և մեր շահերը համընկնում են։ Քրիստինա Վարդանյանը գրում է. 2016 թվականին Աշնանը Ռոսիա հերոստանգերությունը տված հարցազրույցի ժամանակ Սերսաքսյանը ասել է. «Մենք մի քանի անգամ մոտ ենք ստուգելու փաստաթուղթը, որտեղ բոլոր այս սկզբունքները հստակ արտացոլված էին, այսինքն հայկական կողմերը Լեռնային Ղարաբաղը և Հայաստանը թողնում են այն տարածքները, որոնք ներկայումս զբաղեցված են որպես անվտանգության գոտի, այն տարածքները, որոնց մասին ադրբեջանցիները ասում են, որ դրանք օկուպացված են, անվանում են բռնակավթած, ադրբեջանական 7 շրջանները, թողնում ենք տարածքները և հեռանում»։ Ուշադրություն դարձրեք հետևյալ արտահայտությունների վրա, որտեղ նա տարածքներ ձևակերպում է որպես անվտանգության գոտի, այսինքն ոչ թե հին հայկական հողեր, պապական հողեր, այլ անվտանգության գոտի, որը ադրբեջանցիները համարում են հայերի կողմից օկուպացված։ Այսինքն ինչ է ստացվում։ Նախկին իշխանությունները մշակելով հստակ ծրագիր, որ ներհայաթափել Արցախն ու Հայաստանը, նպաստել արտագաղթին, որպեսզի հայերը մեկնեն արտերկիր, աշխատեն լավ գումարներ, այնուհետև տասնամյակներ շարունակ իբր Արցախի զարգացման կառուցման նպատակով կազմակերպել բազմաթիվ մարաթոններ, որին հենց այդ նույն հայերը գումարներ էին ուղարկում, և այդ գումարներով ոչ թե զարգացնել Արցախը, այլ հարստացնել իրենց և իրենց կլանի ներկայացուցիչների հաստաղիքը, կառուցել դղյակներ, բադեն-բադեններում հանգստանալ, աֆրիկյան սաֆարիներում որսի գնալ, երկրի թիվ մեկ ինքնաթիռով կազինոներ մեկնել և այդ գումարներին ու ՀՀ պետական բյուջեն քամուն տալ։ Այստեղ հայության աչքերին թոս փչելու համար պիտի գործել ցույց տային, ու ինչ արեցին։ Իրենց բանակցային փաստաթղթերում անվտանգության գոտիներում սկսեցին բնակեցնել Հայաստանի հայերին, այդպիսով խեղաթյուրելով, կործանելով հազարավոր մարդկանց ճակատագրեր, այլ կերպ ինչպես բնութագրեց նրանց տարարքը, երբ գնում բանակցում էին անվտանգության գոտիները վերադարձնելու շուրջ, բայց գալիս Հայաստան ու հայրենասիրական ճառեր ասում։ Հիմա եթե Արցախը երբեք չի լինի Ադրբեջանի կազմում, ու Արցախը ընկեր միաժված, չհավատակ դրանց կոկորտիդոսի արցունքներին, հայրենասիրական ելույթներին, ես Հայաստանի ամենաբարձր կետից թքած ունեմ ձեր խոսքի վրա, հաստերը այնքան ակնհայտ են, որ այն տարածքները, որտեղ մեր համար, մեր հերոս տղերքի համար, նրանց այունով ողողած տարածքները մեր համար էին հայրենիք ու Արցախ, իսկ ձեր հանցագործ թմրամոլ քաղաքական մարմնավաճառների համար ընդամենը անվտանգության գոտիներ էին։ Արմեն Ուլիխանյանը գրում է. «Դատական իշխանությունը մնաց անորակ, որովհետև ժողովուրդը դատարանների շոշափակման օրը բավարար թվով չներկայացավ. Վիճակը դրանից է բխում և լուծումներն է դրանից է բխում. Իշխանության օրենսդիր և կործատիր թևերին ոչինչ պահանջել պետք չէ դատական թևի վրա ազդելու առումով. Դա կամ պետք է լինի աննշան, որպեսզի թևերի տարանջատման սկզբունքը չխախտվի, կամ լինելու է նշանակալի, բայց խախտելու է տարանջատման սկզբունքը. Երկուսն էլ վատ են. Ժողովուրդը պետք է այս դատական իշխանությունը կարգի բերի. Շատ պարզ. Որևէ ամսի 10-ին հավաքվում ենք բոլոր դատարանների շուրջը և ցույց տալիս, որ մեր կամքը իրենց փոխվելն է. Այդ օրը մենք կամ շատ կլինենք և իրենք կորոշեն հրաժարականի դիմում ներկրել և դրանով ցույց տալ, որ հարգում են ժողովրդին և հույս են փայփայում արդեն իսկական ժողովրդի վստահության արժանանալ, կամ մենք քիչ կլինենք և սրանք կշարունակեն մեզ դար համարել ստեղծած օրենսդիր և գործադիր իշխանություններն էլ հակառակվել։ Եթե մի ամսի 10-ին դա մեզ հաջողվի, ապա ամսի 11-ից դատավորները կհամարվեն ժողովանակավոր պաշտոնակատարներ և արդեն որևէ հեշտ կամ դժվար լուծելի հարց չի մնա, մնացածը կլուծվի հալած յուղի պես»։